Վրանի տեղադրման շուրջ բանակցությունների վերջում ինչ արդյունք տվեց, ինչ բանակցությունները վրանի տեղադրման շուրջ բանակցություններին անկեղծ որպեսի սուտ չասեմ, չեմ սիրում սուտ ասել, տեղյակ չեմ, բախտակիցներս սենս զբաղվել, հենց հիմա իրանցից ճշտեն, Վիգեն Ազատյան ջան, նկատ վրանի տեղադրման հետ կապված հարց են տալի, ինչ պայմանավորվածություններ համաձայնացնում եմ կառավարության հետ, երևի կառավարության հետ, ռոպեների հարցը դրվում է. Խնդիր ի՞նչն է, որ ասքան ձգձգվում ազդեր։ Չեմ բարձրաձայնում, բայց ռոպեների հարցը հաստատ տեղադրվում է։ Ախր այդ հարցը մեզ պետք չտա խնդիր։ Ոստիկաններին հարցրեք, երևի իրանց տերը ասել է Նիկենա, որ ռեկովանացիան ուզում լինի, ռոպեներն խնդրել, որը հեսա արդեն բրսնում է։ Իսկ քանի վրան է տեղադրվելու։ Սա, որ մեր բախտակիցները իմանան, որ մենք մեր տղաների կողքն ենք, ստեղ է, այս վրանն է, ստեղ ենք բախտակիցները, բա կոչով, խնդրելով դիմել ենք բոլորին, որ մեզանից լավ մեր երեխեքի արյան համար պատասխան ուզող չի լինելու, իսկ մեր երեխեքի թանգել մեզանից շատ, ոչ մեկ չի վճարել Արցախի համար, իսկ Արցախը չի կարող թուրքինը լինել, մեր երեխեքի արյունը ընդեղ տապած թուրքը քայլի է դողի վրա, դա պետք հայինն է ու հայինը պետք է լինի։ Եթե պետք է ազգովի մերում պետք է զենք վեկալենք ձեռներս ու հելնենք, մինչև վերջի հայը, եթե չեն կարում հաղթենք, պետք է պայքարենք ուրեմ մեռնելու, եթե չեն կարողանում հաղթել, պետք է դուրս գանք մեռնելու, ուրիշ բան չեմ տեսնում ես։